Ողջույն, իմ սիրելի ժողովուրդ։ Ուրախ եմ ձեզ այսօր հյուրընկալել իմ տանը։ Ես խոսելու եմ ձեզ հետ եւ ներկայացնելու հայտնի հեղինակավոր անհատների, որոնք ժամանակի եւ տարածության միջով երկխոսության մեջ են միմյանց հետ։ Չեմ դադարում կրկնել, որ ստեղծագործական միտքը, ոգեշնչումը սահմաններ չեն ճանաչում։ Եվ ինչպես Հայաստանում, այնպես էլ եվրոպական երկրներում այս անհատները շատերի համար ոգեշնչման աղբյուր են։ Ես ինքս իմ կյանքում առիթ եմ ունեցել հանդիպել եվրոպացի այդպիսի անհատների, ստեղծագործական տարբեր գաղափարներ եւ մտքեր փոխանակել նրանց հետ։ Անհատները, որոնց դուք այսօր կտեսնեք եւ կլսեք, ավելի մանրամասն կիմանաք նրանց կյանքի եւ գործունեության մասին, ձեզ հնարավորություն կտան բացահայտել Հայաստանի եւ Եվրոպական Միության միջեւ տարիներ ձգվող բարեկամական հարաբերությունները։ Հարաբերություններ ի շահ հայ ժողովրդի։ Հայաստանում Եվրոպայի օրվա շրջանակներում ուզում եմ առաջարկել ձեզ մասնակցել մի հետաքրքիր եւ ամենակարևորը ճանաչողական մրցույթի։ Կանոնները շատ պարզ են։ Ես ձեզ տալիս եմ հարցեր, իսկ դուք ձեր պատասխանը հրապարակում եք Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության Facebook-յան պաշտոնական էջում։ Մրցույթը լինելու է մեկ հարց, մեկ պատասխան սկզբունքով։